ustedes. Շատ սիրելի բաժանորդներին, ասում եմ բարի լույս, նորից գտնվում եք Անահիտի խոհանոցում և այս աշնանային գեղեցիկ ջերմ տաքացնող օրով ձեզ բոլորիդ ասում եմ շնորհակալություն, ձեզ բոլորիդ ասում եմ շատ շնորհակալ եմ, որ դուք այդքան լավն եք, այդքան բարի հետևողական, և ինչու չէ նաև ուզում եմ իմ շնորհակալությունը հայտնել ձեր գեղեցիկ գրառումների, մեկնաբանությունների և լավ խոսքերի համար։ Տեսնում եք ինչ լավ արևոտ տակ ընտիր եղանակամ տրամադրություն ասել է լավ, որ փորձում եմ էկրանից ընկում փոխանցեմ ձեզ։ Հիմա ինչ ենք անում, մտնում ենք խոհանոց, իսկ եթե խոհանոցում ենք, նշանակում է մի համեղ բան կամ պատրաստելու ենք, կամ թխելու ենք, կամ եփելու ենք, քանի որ մոտենում են տոները, քանի որ արդեն անցնում է մեր կյանքից ևս մի տարի, ու մի տեսակ մեր տնտեսուհիներից մոտ, չէ, արդեն նախատոնական պատրաստվածություն է լինում, ու երեխեք ջան, շատ-շատ եք հարցնում ապուխտի մասին, ես ունեմ առանցին նկարահանած տեսանյութ, ինչքան ուզում ա գրառումների բաժնում գրեք, ես պատասխանեմ, իմ լիարժեք պատասխանը չեմ կարողանում գրել այն ձևով, ինչը որ ցույց եմ տալիս տեսանյութում, այդ իսկ պատճառով խնդրում եմ նայեք։ Իսկ այսօր հարգելիներս, ձեր հետ միասին պատրաստում ենք ուրեմն կոտլետներ, ինչքան ուզում ա շատ համեղություններ պատրաստենք, մեր ամանորյա սեղանը ճոխ լինի, լավը լինի, միևնույն նա, ներողություն զանգի համար, միևնույն նա, հնուցի վեր սովորենք, չէ, որ ամեն համեղության հետ զուգահեռ ունենանք նաև կոտլետներ, կոտլետների պատրաստման տարբեր տարբերակներ արդեն իսկ ունեմ իմ էջում, խոհանոցային էջում, բայց այս մի տարբերակը ուզում եմ տեղադրեմ իմ Անահիտ Ալեքս էջում, որովհետև նկատել եմ նույն ապուխտի վերաբերյալ հարցերը, երբ որ ինձ գրեցիք, ես ասում եմ, ունեմ խոհանոցային էջ, զգացի, որ մարդիկ անտեղյակ են, և դրան զուգահեռ գիտեք, որ Անահիտ Ալեքս էջում ասում ենք, խոսում ենք, կեփում ենք, թխում ենք, ամեն ինչ էլ անում ենք, ու մի տեսակ ինչու հենց եկա բերեցի այս էջը, որովհետև երբ որ օրեր առաջ, ուրեմն ես պատրաստեցի խոհանոցային էջումս կոտլետներ, ձեր նման լավ ու բարի իմ լավը կամեցող մարդիկ, ուրեմն ինձ հուշեցին, որ Անահիտ ջան, երևի թե տեղյակ չես, խանութներում միանգամից վաճառում են ոսկրահան արած միս, դե ֆիլեն գիտեմ, որ վաճառում են,
iPads, մյուս կտորների մասին անկեղծ ասած չգիտեի։ Հիմա այսօր գնացել եմ խանութ, գնել եմ ձեր ցուցանած հավի միսը, ես չգիտեմ, մի գուցե դուք էլ եք սրանից օգտվում, մի գուցե դուք ուրիշ տարբերակից եք օգտվում, խանութի սառցախցիկում կար հարգելիներս, ես վերցրել եմ, դա գիտեք, ճիշտը որ միս կլինի, շերտավոր խմոր կլինի, ինչը որ ես հանում եմ սառցախցիկից, դնում եմ, որ սառնարանում հետ գամ, ու ես էլ հենց այդ դեպքնա վերցրել եմ այսպիսի հավի միս, մի անգամից ոսկրահանարած, կշռումը 2.5 կիլոգրամ, վաճառողուհին ասեց, որ ընդհանուր հավնա, առանց կաշվի և առանց ոսկորների։ Հիմա ինչ եմ անում, նորից հետ եմ ուղարկում սառնարան, որ ինքը հասցնի հալվի, ու նոր սկսենք պատրաստել մեր համեղությունը։ Այսինքն ստացվում այնպես, այսօր հաստատ չի հալվի, կհանդիպենք վաղը, ուրեմն կհանդիպենք վաղն առավոտից։ Ուրեմն սիրելիներս, մեր մոտ արդեն օրափոխվել, կրկին ձեզ ասեմ բարի լույս, և անցնենք մեր գործին, միսը սառնարանում հասցրեց հալվի, ուրեմն ես աղացել եմ կադրից դուրս, որպեսզի ավելորդ ժամանակ չծախսեմ, մսի հետ աղացել եմ նաև երկրորդ տեսակի ալյուրից թխված հաց, որ թրջել եմ կաթով, բոլորս էլ դա պատրաստում ենք, բոլորս էլ գիտենք, ինձ թվում ա ոչ մի նոր բան չեմ ասում, այստեղ ունեմ արդեն պատրաստ իսկ ուտեղները, մի տեսակ ամանորյա շունչ եմ բերել, աղալուց հետո դրել եմ սառնարան 2 ժամ ու ավել, որ ինքը հասցնի լավ սառի, հիմա ինչ եմ անում, սովորականի նման համեմում ենք, տարբեր մարդիկ տարբեր ձևով կհամեմեն, ես ավելի շատ նախընտրում եմ այս նմանատիպ կոտլետը, որ ես պատրաստում եմ, հնարավորինս բնականին մոտ լինի, հա, կծուն մի քիչ տեղն եմ անում, սև պղպեղ կանեմ, հա մի համար մի քիչ կարմիր պղպեղ, սիրելիներս, մի տեսակ չուզեցավ, մի կես թեյ գթալի չափով, շատ անհրաժեշտ էլ չի, եթե անկեղծ, ինչ եմ անում, տեղավորեմ և անցնենք առաջ, հունցելու եմ, տեսեք միսը ինքը լավ հասցրելա սարի, ասեմ ձեզ, որ լավ էլ միս էր, այսպես ասաց, գործը հեշտացավ, ոսկրահան չարեցի, ոչինչ չարեցի, մի անգամից պատրաստի, դա որ ամենա լավն է, հիմա քանի որ պատրաստում եմ իմ տանը, իմ համար, գիտեք, պատրաստում եմ առանց ձեռնոցների, ովքեր էլ փորձում են քննադատեն, դուք ձեր խոհանոցում պատրաստեք ձեռնոցներով, ինչ ասեմ, ձեռքի համնուհոտը լրիվ ուրիշը, մեր տատիկներն էլ են պատրաստել իրանց ձեռքերով, այ եսպես, մի 5 րոպեի չապ լավ հունցելու ենք, չնայելով նրան, որ ձեռքս արդեն սառավ,
հունցեմ, վերջացնեմ, ոնց տեսնում եք, հունցում եմ առանց ջրի, որ խճճողակը տինդ լինի։ Հունցեմ, վերջացնեմ, հարգելիներս, կմիանամ ձեզ։ Այ այսպես։ Հիմա սիրելիներս, այստեղ պատրաստել եմ ձուն, որ ես արդեն լավ հարեցի, պատրաստել եմ միջուկը, որպես միջուկ ես այս անգամ օգտագործում եմ մի միայն կարակը, բայց կարակի հետ կարող ենք խառնել նաև սամիտ, այստեղ սիրողական հարցա, ով ոնց կնախնդրի, այստեղ ունեմ պաքսիմա, կարակ և ջուր, ինչ են կաննում, սիրելիներս, սովորականի նման, վերցնում ենք խճճողակը, ու կթալի օգնությամբ, տեսեք ինքը ինչքան պինդ, լավ, հաճելի խճճողակը։ Հարթեցնում ենք, կարակ դնում, նորից եմ ասում, կարող եք սամիտ էլ հետն ավելացնել, կլինի արտակարգ և նորից փակում, ուղարկում ծվի մեջ, նույն սկզբունքով շարունակում, որպեսզի իմ աշխատանքը հեշտ ստացվի ու կոգիկ, ուրեմն ես մի անգամից սկուտեղով մեկ այսպես կնախապատրաստեմ սիրելիներս, ու նոր հատարհատ կուղարկեմ ծվի մեջ, ձերքերս կչորացնեմ, որ պաքսիմատը չջրոտի, չպչանա պաքսիմատի, այսպես ասած ավելորդ կորուստ չունենակ, այսպես։ Ասեմ, որ նմանատիպ կոտլետները կզարդարեն թե մեր ամենօրյա, թե նաև տոնական սեղանները, քանի որ ամենու տեստ ունի իր ուրույն տեղը, իր մատուցման ժամանակ։ Հիմա արագ-արագ պատրաստեմ, ու շարունակենք, այսպես, ես այնպես եմ պատրաստելու, որ ձերքերս ընդհանրապես պաքսիմատը չկպնի, դիսկոմֆորտ չառաջանա, ու հաճելի ձևով գործս ավարտին եմ հասցնելը։ Ձերքով հարթեցնում ենք, տալիս մեր ցանկացած տեսք, մեծ եք ուզում մեծ պատրաստեք, փոքր եք ուզում, փոքր պատրաստեք։
Դեցեք էսպես հարմարա ու առանց ավելով ճանքերի գործս մի լավ առաջ կընկնի։ Հանց էսպես մի լավ կտոր կարակ, որ գնում եմ կամ մեր քաղաքի գործարանից, կամ տաշիրի, երկու դեպքում է որակյալ են, հավաքեմ ու կշարունակենք։ Սիրելիներս, մի մասն արդեն կոտլետների սկսել եմ հավաքել, եւ ինչ եմ անում, ձվից արդեն հանել եմ, իրանց պաքսիմատի մեջ ենք այսպես լավ պտեցնում, տալիս գեղեցիկ տեսք, տեղավորում ուտեղին և ուղարկում սառցախցիկ։ Ցանկության դեպքում, երբ որ ցանկանում ենք կոտլետի կեղևը մի քիչ ավելի հաստլիկ ու խրթխրթան լինի, երկու անգամ ենք ձվով անցկացնում։ Տեսեք, ձեռքերս համարյա թե չոր վիճակում է, և այս դեպքում ես ընդհանրապես ծվին չեմ կպչում, այսպես, ուղարկում եմ ծվի մեջ, որից հետո արդեն իսկ պաքսիմատի մեջ ու վերջ։ Եվ մեր կոտլետները ուղարկում ենք սառցախցիկ, իհարկե մի մասը կպատրաստեմ, կտապակեմ, կհամտեսենք և գնահատականը կտանք։ Իրանք ստացվում են շատ խրթխրթան, շատ յուրահատուկ և ճաշակով ու համեղ։ Ամբողջը պատրաստ են, տապակեմ և վերջնական տեսքը ցույց տամ ձեզ։ Ավելի կոկիկ, ավելի իմ համար ճիշտ աշխատ։ Դիտավորյալ վերցրել եմ խոհանոցային պարագաներից այս խառնիչը,
որի անձքերը լայնա ու իմ գործը հեշտացնում է։ Տեսնենք որտեղ ենք հանդիպում։ Ձեմ սիրելիներս, այստեղ արդեն կոտլետները հասցրեցի պատրաստել, վերջացնել, հիմա գազաջախին դրել եմ տապակ և սկսում ենք տապակել կոտլետները մարմանդ կրակով, որպեսզի հաճելի ձևով տապակվի։ Տապակեմ, վերջնական տեսքը ցույց կտամ ձեզ։ Այստեղ արդեն տապակվում են կոտլետները շատ մարմանդ կրակով, հաճելի ոսկեգույն, սպասենք տապակվի, մատուցելու եմ կարտոֆիլի տապակայով և վայելենք։ Ահա, սիրելիներս, կոտլետներն արդեն խնդրեմ տապակվել են, ինչքան սիրուն, ոսկեգույն, դա ինչ անուշ բույր է տարածվել իմ խոհանոցում, էլ ասելու չի։ Եկեք մեկը համտեսանենք ու լավ ու վատի մասին ասենք։ Ստենայեք միջուկը, իրա տարակը, տեսակ, որ պատրաստվելա դոլով, այսպես ասաց կանոններին համապատասխան։ Համտիր, շատ համով պատրաստեք, դուք էլ վայելեք, ես ձեզ ասեմ ցտեսություն, կհանդիպենք հաջորդ համեղ բաղադրատոմսերով։ Տեսեք ինչ համովություն եմ պատրաստում, կոտլետ, ստեղ Ալեքսիս սիրելի Արիշտան, ջուրը եռացել եմ, այս նոր լցրել եմ, այսա կեփիկ, քամեմ, սոխառած կանեմ, ես տենց եմ սիրում, ճիշտ պատրաստման ձևը դա է, թե չէ մարդ կա, վերմիշելի նման կդնի ու կեփի, բայց արիշտայեփելու ձևը սա է, այնպես չի, որ հստակացնում ես ու անում, բայց թե ինչքան խոհանոց, ինչքան էլ կին, այդքան էլ պատրաստման տարբերակ, բայց ես գրեթե բոլորի մոտ տեսել եմ, որ սենց են պատրաստում Արիշտան, մի խոսքով։ Ես էլ ես, հիմա գնամ փուր, մինչև սրանք մարմանդ կեփեն, գնամ փռից երկու լավաշ շառնեմ, մաման էլ կգա, կնստենք, հաց կուտենք մեր համար, ինչ ասեմ, այդքան մի բան։